Տղեկջան, ծերած է լագոդություն։ Մենք տղային ապշան, չեն իմացի ինչ կենեն, մենք է նկատե եկեսել ենք, իոկուտ իրանը մի հատ մեջ չապալա են տղեն։ Դու էլ ապշան, տարիքով տղայես մտածեցուր կուկաս սկսես ապշան, մի ինչ եղե եղել է, ճայել են չեն ասկցե, բերեքես անգամ ներեք։ Ուղակի որ մեզ ասեք, մենք ավելի խիստ կպատժենք դրա համար իրանց։ Չանիդ մեռնիմ, բացատրելու, ծորվծելու, ծմբես լավ եմ, որ բագաժ ունիմ էլ միսը։ Հոպարին էլ չենք տողես, տեղից էր տա, որ մտածեցինք մի իրաց սխալ ասկցած տղեկը կուկա ինչ որ բան կունենան հոպարից։ Սեք, դավայ, տղեկ ջան, ձեզիք սպասենք։ Ախրես հսա ինչ որ պետք է կան։ Ձե ախպեր, բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր։ Հաջողություն։ Բարի գիշեր։ Մե։ Բարի գիշեր։ Ախպեր, ի՞նչ մտ չչրպեցիր ո։ Դե որ պետք կներ կչրպեի։ Դու ոստե իմի ծծված մնացիր։ Սուս մնա։ Պապի ջան, ես եկալ գնացավ եմ։